օրվա համացանցային գրառումները։ Արեն Ապիկյան անունով Facebook-յան օգտատերը իր էջում գրել է. Սոսջանի Պեկյան. Ես դատապարտում եմ քո դեմ 3 հնչեցրած հայհոյանքները, բայց աղբոր նման ազնիվ եղիր եւ քո հետեւորդներին բացատրի, որ դու ընդհամենը այդ հաղորդման հաղորդավարն ես ու դրա համար ստանում ես աշխատավարձ, ինչը էլի գովելի է։ Թե չէ Նիկոլական պրոպագանդան քեզնից արդեն Լևոն Հայրապետյանա սարքել, ինչը տենց չի